Մե գախլավարդ խուլոս մունիցիպալտետիս պուշրուկավոլիս Սաջարոս կոլիս քիմիա բիոլոգիիս ծամկվանի պետագոգի լամարա բերից։ Չեմ ամ ռավալցլիանմա գամոցլիվամ միջվեն արոմ մոսավլ է եպիսատվիս ծարիելի խելեպիտ առապերս արձ արմուատգենց, մինայիդան չվեն արգագվաչնիա լաբորատորիա, մատի մոսավլ է չարտուլովա, մոսավլ է մոտիվացիա ուպրոտ դաբալիա, մոսավլ է պանդեմիս պերիոչի, ռոցակիմիս գակվետիլեպս եսրեբոդին տելեսկոլի սաշվալեպիտ, մաշին գամոտքես ասետի ոսազրեպարով մասավլ է բելո չվեն ռոդիս կվեքնեպա ասետի կաբինետի, ասետի լաբորատորիա ռոդիս կվեքնեպա, մեծ դավից պեամի շեմ դեկ սուրունվա գավի գե որբելիանի մետի շեսախել, դա ակետան գամումգինարը ծարվատգինետ մետա չեմ մոստավլեմա իդեյա, ռոմ ռոգոր ավիխնիոտ չվեն յոցնեպադաս խոլաշիվ կոնդես լաբորատորիա, ռոմելից գազրդի, սաբունեպիս մեզ ոլո սագնեպիս նիմատ դա ինտերեսեպաս, դա ամավետ ռոս մոստավլեմս գանույիտարդեպատ կլևիտի, տրանսպերիս, շեմեցնեպիտի ունարեպիա, ռոմելից գանսակութրեպիտ նիշնելովանիա մեսամե էրոնուլի թավոբիս դաներգիս շեմտխովաշի, վինայիդան մոստավլեմ թավիսի պրակտիկուրի ծոտնա, ռած կակպետիրս է միղո իսունդա գադայիտանոս ծխովրեպաշի, կոպած ծխովրեպաշի, քիմիա բիոլոգիս է դա պիզիկիս կակպետիրս է աղությլեպելիա, չեմի իդեիս գանքործի էլ էլ իշեմ տկաշի, ռոցաս կոլաշի մովիտանդը լաբորատորիաս ամիտի վիսարգեպլեպ ռոգործ սաբունեմիս մետ կոլոս ագնեմիս մասավլեպլեպի, քիմիա, պիզիկա, բիոլոգիա, ասև է դացղեպիտի կլասեպիս չեմ ու մեգովրեպոմ խարի դագվիճիրետ, վինայիդան տկվենի դա որբելիանի մետիս սաշվալեպիտ, պուշրուկավոլիս Սաջարոս կոլիս մոստավլեպիս, ոցնեպա ավաղթնյոտա մողուցկոտ մատի ոցնեպիս լաբորատորիա։